Երգչուհի Սիրուշոն Instagram-ի ռեջիստրոյի բաժնում հրապարակել է լուսանկարներ հոր դերասան Հրաչյա Հարությունյանի հետ։ Լուսանկարներից մեկն արված է 2016 թվականի մայիսին, երբ նա սպասում էր իր երկրորդ որդու՝ լույս աշխարհ գալուն։ Մյուս լուսանկարն արված է 2022 թվականի մայիսին, երբ նա սպասում է իր դստեր՝ լույս աշխարհ գալուն։ Նշենք, որ երգչուհին Հայաստանում չէ եւ սրա մասին տեղեկացրել է իր հետևորդներին, հայտնելով, որ մեկնում է երկրից երեխային ծննդաբերելու նպատակով։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին եւ ամենաթեժ լուրերից։